Այժմ այդ վկայությունն եմ տալիս մորաքոչս թորը Մորաքոչ թորը Թորը գտնվում է հիվանդանոցում Այո 7 ամսական Նրան բժիշկներ ասել են որ երեխան չի աճում Լավ Որ կիսարանով պետք է երեխան լույս աշխարհ գա եւ շարունակի ապրել կամ Շորը վերեցին կա եկեղեցում այսինքն ես մորաքոչս աղջիկան զորով ստիպելով բերել եմ եկեղեցի համարի խայտառակ ձևով Ահա դուք նկատել եք որ հղիության մեջ էր եւ մանուկը որովայնում էր տենց է խոսում եւ չեր աճում մասնագետներն ասել են որ վտանգ կա որովհետեւ մտուղը չի աճում լավ եւ իր այդ տարիքին համապատասխան քաշը չէր համապատասխան երեխային այո երբ որ ստիպողական մորը բերեցի այստեղ շորը ես բարձրացրեցի դուք աղոթեցիք տանում է շորը հագցում է երեխան հավատքով է հագնում այդ հղին որտեղ շատ հավատում է այդ աղջիկը հագնում է երիտասարդինը հագնում է հավատքով 3 օրվա ընթացքում բժիշկը արդեն որ պետք է կիսարյան անեն 2-7 օրը նայում ասում է ինչ հրաշք է կատարվել քո թղթերի հետ չի համապատասխանում այստեղ տալիս է 1 կիլո 600 գրամ քո երեխան 2 կիլո 200 գրամ է Դեկտեմբերի պետք է ծնվել, իսկ նրանք շտապեցնում էին, որ երեխայի կյանքը փրկի։ Իսկ հիմա նորմալ բնական ճանապարհ։ Հիմա էլ եք ստիպելով նրանց վերում։ Չէ, հիմա էլ ես ոչ թե ստիպելով, այլ անցած շաբաթ ամուսնուս քույրն է տալիս։ Պետք է գար նրա մոտը չարվորած բրուսկ ունի, շատ վատ էր զգում իրեն։ Ահա։ Որոշել ենք, որ պետք է գայք երեք զանգել իմ ասում գայան։ Թևերով ընկած մարդու են վերում եկեղեցի։ Այո։ Չկարողանալով մի կերպ դու արի։ Ինքը շատ հավատքով է։ Ես գիտեմ, որ Տերը նրան կբժշկի, որտեղ նրա հավատքը շատ մեծ է։ Այսօր առաջի անգամ եք եկել։ Այո։ Ամեն։ Տերը այսօր բազմաթիվներին է բժշկել։ Ամեն։ Ամեն։ Ամեն։